շնորհակալություն հարցում եմ կառավարությանը։ Մենք հաճախ ենք առաջվում այն խնդրի հետ, երբ տարբեր տնտեսվարողներ կաշկանդված են լինում մասնակցել պետության կողմից հայտարարված մրցույթներին, քանի որ կա այսպես կոչված երաշխիքի խոչընդոտը։ Իհարկե անհրաժեշտ է պետությանը երաշխիքներ, որպեսզի զերծ մնալ հավելյալ մեծ ռիսկերից, բայց մեզ թվով փոքր տնտեսվարողները դուրս են մնում մրցույթային պրոցեսներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Համբարձումյան հարցի համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ վաղվա կառավարության նիստին մենք քննարկելու ենք հենց որակավորման ապահովման միջոցի ձեր բարձրաձայնած բանկային երաշխիքների չափականակի հարցը, և նաև քննարկելու ենք հնարավորինս լիկվիդայնության, ավել լիկվիդայնության ապահովման նաև մի փաթեթ, այդ նույն փաթեթում։ Ուզում եմ տեղեկացնել, որ նախագծով տվյալ նախատեսվում է Էկոնոմիկայի նախարարության և Ֆինանսների նախարարության ինտենսիվ աշխատանքի շնորհիվ նախատեսվում է, որ 100%-անոց բանկային երաշխիքի փոխարեն մինչև 25 միլիոն դրամ պայմանագրերի դեպքում կիրառվելու է 15%-անոց դուժանք, 25 միլիոնից մինչև 70 միլիոն դրամ պայմանագրերի դեպքում կիրառվելու է 15%-անոց բանկային երաշխիք կամ ապահովագրական ընկերության կողմից տրված երաշխավորություն, 70 միլիոն դրամ և ավելի պայմանագրերի դեպքում կիրառվելու է 30% բանկային երաշխիք, այն ընկերությունները, որոնք որ ցուցակված ռեյտինգավորված կլինեն միջազգային խոշոր ռեյտինգային ընկերությունների կողմից, ինչպիսին է Moody's, Fitch-ը կամ S&P-ն, և համահունչ ռիսկայնություն կունենան Հայաստանի Հանրապետության հետ, իրանք առհասարակ այս ընթացակարգով գնալ, այսինքն բանկային երաշխիք տրամադրելու կարիք չեն ունենալու, և ևս մեկ կարևոր փոփոխություն արդեն լիկվիդայնության խթանման հետ կապված, մենք այս տարվա պայմանագրերի կանխավճարների չափը դարձնում ենք մինչև 50%, այսինքն ընկերությունները հնարավորություն են ունենալու ստանալ մինչև 50% կանխավճարներ, որպեսզի ետ COVID-յան և ընդհանուր առմամբ տնտեսական ճգնաժամի տարում ևս մի խթան լինի ընկերությունների համար, ֆինանսական աջակցություն լինի և ֆինանսական ազատ միջոցներ ունենան տարվաշրջանառությունը ապահովելու համար։ Հաջորդ տարվանից այդ թիվը ոնց որ փոխվում է, նվազումը մոտավորապես մինչև 30% դառնում, բայց այս տարի էականորեն և բանկային երաշխիքների չափականակները պահանջվող նվազեցնում ենք էականորեն, և էականորեն ավելացնում ենք տրամադրվելիք կանխավճարի չապը, ու իհարկե համապատասխան բանկային երաշխիք ստանալու, բերելու պայմանով։ Արձագանք։ Շնորհակալություն պարոն Ալինյան, ես կարծում եմ տարից տարի մենք պետք է նման կերպ խրախուսենք մեր տնտեսվարողներին և ավելի մաչելի դարձնենք այդ գործընթացն ու պրոցեսը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Համբարձումյան, ես ուզում եմ ուղղակի շեշտել, որ տվյալ համակարգը, որ առաջարկվել էր Ֆինանսների նախարարության կողմից, միտված էր պայմանագրերի հետ կապված որակի ապահովմանը, ծառայությունների և ապրանքների մատակարարման պայմանագրերի որակի ապահովմանն էր միտված, և Էկոնոմիկայի պարոն Քերոբյանի անձամբ մեծ ջանքերի շնորհիվ և Ֆինանսների նախարարության այդ քննարկումների շնորհիվ եկանք որոշակի կոնսենսուսի, որ այն չափականակները, որոնք որ տվյալ նախագծով առաջադրվում են, բավարար պայման են, որպիսի պայմանագրերով պետությունը ստանա պատշաճ ծառայություններ և ապրանքները մատակարարվեն պատշաճ ժամանակին և որակով, այսինքն այդ չափականակը ընդունելի է պետության համար։ Շնորհակալություն։ Դե բնականաբար այս քննարկման համատեքստում ես չեմ կարող չհարցնել ձեր որակումը, օրենքի զեկուցման տրամաբանության մեջ նաև ձեր որակումը գործող նախարարի կողմից գործող լրագրողին ծեծելու վերաբերյալ, և խնդրում եմ կենտրոնանալ հետևյալի վրա. Դա մասնագիտական գործունեություն լրագրողի կողմից իրականացնելու ընթացքում էր, թե չէ, լրագրողը մոտենում է, հարց է տալիս։
լինի դա ընդմիջման ժամ, առօրյայի ընթացք, լինի գործնական, աշխատանքային ժամ, ցանկացած իրավիճակում, կարծում եմ տրամաբանական է, որ լրագրողն իրավունք ունի հարց տալու. Ֆարաձյան Փայլակի նկատմամբ գործող նախարարի, ԲՏԱ նախարարի, ուրեմն այդ արարքը տեղավորվելու է ձեր զեկույցի տրամաբանության մեջ, շնորհակալ եմ։ Նախ նշեմ, որ տվյալ հարցը կարծում եմ ավելի շատ իրավապահ մարմիններին է վերաբերում, բացի այդ տվյալ հարցին պատասխանելու համար փաստական հանգամանքների հստակ ճշգրիտ առկայությունը, այսինքն ծանոթ լինելու անհրաժեշտություն է առաջանում, և ես ըստ էության չեմ կարող այս պայծառությամբ որակման հետ կապված հարցին հստակ պատասխան տալ, կարծում եմ ավելի շատ իրավապահ մարմինների դաշտում է գտնվում տվյալ հարցը, շնորհակալություն։ Հարձագանք։ Շատ ազդվում եմ, որ ձեզ նեղդերության մեջ եմ դնում, հասկանում եմ նաև ձեր կոռեկտությունը, խնդրում եմ այդ դեպքում որպես արտահայտության նախարարի տեղակալ, որպես պաշտոնյա և համապատասխան ոլորտի ղեկավարներից մեկը պատասխանեք, մեկից ավելի հարվածներ հասցնելը գույքի վնասմամբ հասարակական վայրում ինչ որակումներ է ունենում ըստ գործող քրեական օրենսդրության։ Շնորհակալ եմ։ Ամեն դեպքում կարծեմ ճիշտ չեմ համարում ես որակման հետ կապված հարցին պատասխանել, որովհետև իմ իրավասությունների դաշտում չի գտնվում, այս ամեն դեպքում ծեցի հանցակազմի հետ կապված մասով, օրինակ մեկից ավելի, եթե այդ մասով ցանկանում եք, որպեսզի պատասխանեմ, ծեցի հանցակազմի հետ կապված կա վճռաբեկ դատային նախադեպային որոշում, որը որ կարգավորում է այդ հարցերը, մեկից որ պետքա ծեցը լինի մեկից ավելի հարվածների դեպքում, և նմանատիպ այլ դիրքորոշումներ արտահայտել նույն որոշման շրջանակներում, այդքանը կարծում եմ, շնորհակալություն։ Շարադատության մայորի հատուկ կոչում, մշտապես իրականացնելով իշխանության ներկայացուցչի գործառույթներ, ակնհայտ ապօրինի գործողության համար Հայաստանի Հանրապետության Արդարադատության նախարարության Արմավիր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալից ընդունել է կաշառք ստանալու առաջարկն ու ստացել այն։ Մասնավորապես պաշտոնատար անձ ԱՀ-ն իթիվս այլ լիազորությունների իրավասու լինելով հսկողություն իրականացնել անձանց, հանձնուկների, ծանրոցների, անձնական իրերի խուզարկությունների և զննումների նկատմամբ 2021 թվականի մարտին ընդունել է դատապարտյալ ԱՆ-ի կողմից իրեն արված ակնհայտ ապօրինի գործողության առաջարկը, կալանավորվածներին պահելու վայրերի և ուղիչ հիմնարկների ներքին կանոնակարգով արգելված առարկաները քրեակատարողական հիմնարկ բերել և ԱՆ-ին հանձնել, պայմանավորվելով, որ կաշառքի գումարն ու արգելված առարկաներն իրեն է փոխանցելու ԱՆ-ի որդին։ Իրականացնելով իր հանցավոր մտադրությունը, ԱՀ-ն 2021 թվականի մարտի 18-ին ժամը 20:30-ի սահմաններում իր Երևան քաղաքում գտնվող տանը ԱՆ-ի որդուց ստացել է կաշառքի գումարը, ինչպես նաև դատապարտյալին փոխանցելու համար արգելված առարկաները, սակայն բռնվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից և ձերբակալվել։ Կատարված անձնական խուզարկությամբ ԱՀ-ի մոտից հայտնաբերվել են արգելված առարկաները, իսկ կաշառքի գումարը հայտնաբերվել է վերջինիս տանը կատարված խուզարկության արդյունքում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ևս մեկ անգամ կոչ է անում զերծ մնալ կոռուպցիոն դրսևորումներից և զգուշացնում, որ լիարժեք տիրապետում է օպերատիվ իրավիճակին և օրենքով սահմանված ողջ գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկելու է բոլոր միջոցները հանրային ծառայության տարբեր բնագավառներում առկա կոռուպցիոն երևույթները բացահայտելու և դրանցում ներգրավված անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։